Մասնակցեք Բաքվում իրականացվող կեղծ դատավարություններին։ Մարտի 14-ին ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակի դիմաց ակցիա են կազմակերպել «Ապրելու երկիր» կուսակցության համահիմնադիր Մանե Թանդիլյանի գլխավորությամբ։ Նրանք պահանջել են ՄԱԿ-ից ներկայացվածություն ունենալ Բաքվի բանտում իրականացվող կեղծ դատավարություններին, որտեղ արդեն ավելի քան 5 անգամ դատավարություն է տեղի ունեցել Արցախի ռազմաքաղաքական ղեկավարների նկատմամբ։ Նրանց առաջադրվել են մի շարք մեղադրանքներ և ըստ իրավապաշտպանների այդ մեղադրանքների հանգուցալուծումը ցմահ ազատազրկումն է լինելու։ Երբ որ ասում ենք ՄԱԿ, եկենք հասկանանք աշխարհ, աշխարհի բոլոր երկրներ, նրանք նայում են, թե ինչպես է հայ ժողովուրդը վերաբերվում այնտեղ պատանդառված հայորդիներին։ Արդյոք գնում է նրանց հետևից, թե թքած ունի, մոռացել է, ձվաձեղ է անում, հեծանիվ է քշում։ Ամոթ կլինի մեզ, եթե այնտեղ մի հայ գերի մնա։ Պատմությունը, մեր սերունդները մեզ սա չեն ներելու։ Սա վերքաղաքական, վերկուսակցական օրակարգ է։ Ես ձեզ խոստանում եմ, որ վաղը ձեր երեխաներն ասելու են՝ «Բա եթե մեզ գերի վերցնեին, սիրելի ծնողներ, դուք ի՞նչ էիք անելու»։